Ամինասյան, ձեր անձնական եւ ձեր շրջապատի անկախությունը Հայաստանի Հանրապետության եւ Արցախի անկախության հետ մի շփոթեք մեղ կա։ Թեև դուք հիմա շատ ավելի ազատ եւ անկախ եք, քան նախկինում ուղակի չեք զգում։ Ինչ վերաբերում է գործընկերոջ, գործող գործընկերոջ հոգեհանգստին մասնակցելը, դա ձեր խղճի վրա եմ թողնում եւ թողնում ենք ձեր խղճի վրա։ Դուք ինձ խորհուրդ մի տվեք, դուք իմ գրառումը կարդացեք։ Ամեն օր կարդացեք եւ ամաչեք։ Հայաստանի Հանրապետության իշխող խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Ինչ էլ չասեցի, կասի եսը։ Ազգային ժողովի մեծ արժանապատվությունը։ Դուք ձեր կյանքով զբաղվեք, էլի։ Ձեր արժանապատվությունով, ձեր կյանքով, ձեր արածներով, դատական նիստի ժամանակ խոսակ դրա մասին։ Դուն դու ես, չհամարցակվես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի հետ դու ես խոսաս։ Բա դու ով ես, որ ես ազգային ժողովի նախագահ չեմ։ Դու ինչ ես անում ստեղ։ Գնա տուն սարքի քեզ տարբեր տեղերում։ Գործընկերներ, դադարացրեք։ Դադարացրեք։ Պարոն Կոնջյան, համեցեք։ Ազգային ժողովի մեծարգոր նախագահ։ Ինչո՞ւ գեներալները պարտվեցին։ Դու ես պարտվել։ Լրեք, պարոն Օհանյան, լրեք։ Պարոն Օհանյան, պարոն Օհանյան, ձեզ կոռեկտ պահեք, ձեզ կոռեկտ պահեք։ Պարոն Օհանյան, դադարացրեք։ Պարոն Օհանյան, դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն։ Չգիտեք, որ չի կարելի դու ես։ Ներողություն։ Ներողություն։ Դուք դաստիարակություն ստացել եք։ Ներողություն դալիչուն։ Ինչ որ լսում ես։ Սուս, ձայնդ լրի, լրի, լրություն։ Պարոն Մինասյան, լուր, հանգիստ, հանգիստ, առանց հավելյալ տվայտանքների։ Դուք լսեցիք ձեր, դուք լսեցիք ձեր գործընկերներ։ Պարոն Մինասյան, լուր։ Հիմա լրրեք, ես բառն եմ ասում։ Պարոն Կոնջյան, մի վարկյան, խնդրում եմ մի վարկյան լրրեք։ Հարգելի գործընկերներ, հիմա բոլորդ լրում եք։ Պարոն Օհանյան, պատգամավորների հետ խոսում եք դուքով։ Կարծում եմ շատ տրամաբանական եւ լեգիտիմ պահանջ եմ ներկայացնում։ Չէ, հիմա խնդրում եմ մի պատասխանեքից։ Լրություն։ Հիմա ելույթ է ունենում քաղաքացիական պայմանագրի խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Պարոն Կոնջորյան, համեցեք։ Մեծ մասը դալիճի չլսեց, թե դուք ինչ ասացիք արժե նախագահին։ Հիմա ես ձեզ ասում եմ, սրիկան դուք եք։ Դուք եք սրիկան, որովհետև դուք արժե նախագահին ասացիք սրիկա, սրիկան դուք եք, եւ պետք է եւ լուր լսու, եւ լուր ձայնդ պապանձվի, պապանձվի, ձայնդ հանգիստ, հանգիստ, պապանձվի, դու պապանձվի, լուր, ընդմիջում, ընդմիջում,